Մարդկության հիշողությունը զարմանալիորեն կարճ է։ Գալիք տարապանքները պատկերացնելու նրա ունակությունը գրեթե էլ ավելի քիչ է։ Բթացությունն է, որի դեմ պետք է պայքարենք։ Նրա արտառոց աստիճանը մահն է։ Բերտ Բրեխտ։ Այս գիշեր մտքովս մի բան անցավ։ Ես կլուսաբանեմ Թուրքիայի ազգային ամոլությունը և կպատմեմ հայկական սարսափի պատմությունը։ Սա գուցե դառնա իմ ամենակարևոր ստեղծագործությունը։ Առաջին համաշխարհային պատերազմից 15 տարի անց Եվրոպան դեռևս տարապում էր պատերազմի հետևանքներից։ Ավելի քան 10 միլիոն մարդ կորցրեց իր կյանքը, ավելի քան 20 միլիոնը հաշմվեց։ Պատերազմը Եվրոպայում շատ բան էր փոխել։ Ռուսաստանում իշխում էին կոմունիստները, Գերմանիան և Ավստրիան դարձել էին հանրապետական։ Կենտրոնական Եվրոպայում շուտով նկատվեցին պատերազմի հետևանքները, գործազրկություն, թշվառություն, անօգնական վիճակ։ Օգտվելով ժողովրդի հուսահատ վիճակից, քաղաքական խմբերն արտնացնում էին ազգային ամոլական զգացմունքներ։ Այդպես Մուսոլինին Իտալիայում սերմանեց ֆաշիզմի գաղափարախոսությունը։ Գերմանիայում իշխանության եկավ Հիտլերը։ Ավստրիայի ձգտումները միանալ Գերմանիային դաշնակիցները մերժեցին, Հռոմն իրեն դրսևորեց որպես կասկածելի դաշնակից։ Այդ խառը ժամանակներում լույս տեսավ Ֆրանց Վերֆելի «Մուսալերան 40 օրը վեպը», որը պատմում է մի դրվակ առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ թուրքական ազգային ամուլների հայերի հանդեպ իրականացրած հալածանքներից։ Հայերի ջարդերի մասին Ֆրանց Վերֆելը կարդացել էր դեռևս առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ դաշնակիցների թերթերում, երբ աշխատում էր Վիեննայի ավստրո-հունգարական մամուլի գրասենյակում։ Վեպի գաղափարը, ինչպես իր գրքի առաջաբանում գրում է Ֆրանց Վերֆելը, հղացել է 1929 թվականին Դամասկոս կատարած ճանապարհորդության ժամանակ, երբ Վերֆելը տեսել է հայ փախստական երեխաների թշվառությունը գորգագործական մի ֆաբրիկայում։ Սույն գործը ուրվագծվել է 1929 թվականի մարտին Դամասկոսում գտնվելու ժամանակ։ Գորգագործական ֆաբրիկայում աշխատող խեղված և սովահար փախստական երեխաների ողբալի վիճակը վճռական խթան հանդիսացավ հայ ժողովրդի անընբռնելի ճակատագիրը մեռյալների աշխարից անջատելու համար։ Հայ ժողովրդի անհասկանալի ճակատագիրը, ինչպես այն անվանել է Ֆրանց Վերֆելը, թուրքական կառավարության Օսմանյան կայսրությունում հայերի բնաջնջումն էր առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ։ Հայկական հարցը ծագել է 11-րդ դարում, երբ թուրքական ցեղերն սկսեցին աստիճանաբար նվաճել Հայաստանը։ Գալով Միջին Ասիայից, նրանք հասել էին մինչև Վիեննայի դարպասները։ Ռուբինյան հարստության հայ թագավորները, ովքեր 11-րդ դարից Կիլիկիայում հայկական թագավորություն էին հիմնադրել, մինչև 15-րդ դարը կարողացան դիմակայել թշնամուներ խուժմանը, բայց ուժերն անհավասար էին և նրանք ի վերջո գրավեցին Կիլիկիանը։ Փոքր Ասիայի լիակատար նվաճումից հետո Օսմանցիները և Պարսիկները 1508 թվականին Հայաստանը բաժանեցին իրար միջև։ 1826-28 թվականի ռուս-պարսկական պատերազմից հետո Հայաստանի պարսկական մասը բաժին ընկավ ռուսներին։ Աշխարհագրական բոլոր գրքերում, որոնք լույս են տեսել առաջին համաշխարհային պատերազմից առաջ, և նույնիսկ 1933 թվականին, Օսմանյան կայսրության արևելյան մասն անվանվում էր Հայաստան, քանի դեռ այնտեղ հայեր էին ապրում, այդ տարածքը Հայաստան պիտի կոչվեր։
Անհրաժեշտության դեպքում հայերը կկրվեին իրենց երկրի անկախության համար։ Երբ 19-րդ դարում սկսվեց Օսմանական կայսրության ճնշված ազգերի ազատագրումը, Թուրքա-Հայաստանի հայերը պահանջեցին բարեփոխումներ եւ ինքնավարություն իրենց երկրի համար։ Թեև 1878 թվականին Բեռլինի վեհաժողովում հայերին պայմանագրով բարեփոխումներ էին խոստացել, իսկ եվրոպական տերություններն իրենց ստորագրություններով երաշխավորել էին դրանց իրագործումը, Աբդուլհամիդ II-ը մերժում էր բարեփոխումների յուրաքանչյուր ծրագիր ու ձախողում դրանց իրագործումը։ Հայերի որևէ նման նախաձեռնության սուլթանը պատասխանում էր հալածանքներով ու ջարդերով։ Եվրոպական մամուլը տեղեկացնում էր մանրամասնորեն. Հասարակայնությունը վրդովված էր թուրքերի գազանություններից։ Եվրոպական դիվանագետները, սակայն, հանդուրժում էին Աբդուլհամիդ II-ի գործողությունները, քանի որ սուլթանի տնտեսական քաղաքական զիջումները չափազանց գրավիչ էին։ Աբդուլհամիդ II-ին անվանում էին Կարմիր Սուլթան։ 1908 թվական Միասնություն եւ առաջադիմություն կուսակցությունը երիտասարդ սպաների մի խումբ, որ հայտնի էր երիտ թուրքեր անվամբ, գրավեց իշխանությունը։ 1909 թվական երիտ թուրքերը գահանկեց արեցին Սուլթան Աբդուլհամիդ II-ին, նոր սուլթան նշանակվեց նրա եղբայր Մոհամեդ 5-րդը։ Երիտ թուրքական կուսակցությունն Օսմանյան կայսրության բոլոր հպատակներին խոստացավ հավասարություն եւ եղբայրություն։ Երիտ թուրքերի սկզբնական ազատական քաղաքականությունը, սակայն, շուտով փոխվեց ազգայնական, համաթուրքական եւ համիսլամական քաղաքականության։ Փոքրամասնությունները կրկին ենթարկվեցին հալածանքների։ Երբ վերջապես 1914 թվականին եվրոպացիների օգնությամբ հայերի համար պայմանագրով բարեփոխումների ծրագիր ընդունվեց, Եվրոպայում Թուրքա-Հայաստանի համար պատվիրվեցին երկու գլխավոր նահանգապետեր։ 1914-ի օգոստոսին սկսվեց առաջին համաշխարհային պատերազմը։ Առաջին աշխարհամարտը նպաստավոր էր երիտ թուրքական կառավարության համար։ Եվրոպան այլ խնդիրներ ուներ, քան հայերին նեցուկ կանգնելը։ Երիտ թուրքերն այժմ որոշակիորեն կարող էին հայկական հարցը լուծել իրենց ձևով։ Հայկական հարցի վերջնական լուծման ձևը նկարագրված է այն ծավալուն զեկույցներում, որոնք Ավստրո-Հունգարիայի դիվանագետները Թուրքիայից ուղարկել են Վիեննա։ Այդ փաստաթղթերը գտնվում են այս պահոցներում։ 1915 թվականի սեպտեմբերի 30-ին Ավստրո-Հունգարական դեսպանության խորհրդական Կոմս ֆոն Տրաուտմանսդորֆը Կոստանդնապոլիսից հաղորդում է Վիեննա։ Ականատեսները պատմում են սարսափելի տեսարանների մասին, որոնք տեղի են ունենում հայաբնակ գյուղերի տեղահանման ժամանակ։ Նույնն են հաղորդում նաև Դամասկոսի և Տրապիզոնի մեր հյուպատոսարանները։ Տղամարդկանց մեծ մասամբ սպանում են, կանանց ու երեխաներին ջրի գնով վաճառում թուրքերին։ Դեպի երկրի խորքը ճանապարհ ընկնողների չնչին մասն է տեղ հասնում, քանի որ ճանապարհին կործանվում են զրկանքներից, հիվանդությունից կամ հյուծվածությունից։ Այսօր այլևս անժխտելի է, որ թուրքերը պետական դավաճանության և խռովությունների բազմաթիվ դեպքերն առիթ են համարել իրագործելու համար հայկական ցեղի բնաջնջումը, ինչը, կարծում եմ, նրանց հաջողվել է։ Դժվար է որոշել, թե ջարդերի ժամանակ քանի հայ է զրկվել կյանքից։ Սակայն 1915 թվականի դեկտեմբերի 2-ի հետևյալ գաղտնի զեկույցի մեջ ասվում է. Այլ հաշվարկների հետ համաձայնեցնելով, իմ վստահելի անձը հավաստիացնում է, որ մոտ 1 միլիոն հայ է բնաջնջվել։ Հնարավոր չեն ներկայացնել բոլոր փաստաթղթերը։ Սակայն հարկ է մեջբերել նաև Ավստրո-Հունգարիայի դեսպան Պալավիչինի 1916 թվականի մարտի 10-ին գրված փաստաթուղթը։ Տղամարդկանց ջարդի ենթարկելը, իսկ կանանց ու երեխաներին հեռավոր վայրեր աքսորելը, ուր վերջինները ճանապարհների և բավարար սննդի բացակայության պատճառով միայն
Չափազանց նվազ թվականակով էին կարողանում հասնել, ոչ միայն չի կարելի արդարացնել, այլև դա ընդմիշտ կմնա որպես ամոթալի բիծ թուրքական կառավարության վրա։ Այդ փաստաթղթերում ավստրիացի դիվանագետները Թուրքիայում հայերի հալածանքներն անվանում էին ցեղի բնաջնջում, ցեղասպանություն։ Տարագիր հայերի մեծ մասը մահացավ արաբական անապատներում, նրանց գյուղերն ու քաղաքները դատարկվեցին, ունեցվածքը բռնագրավեցին թուրքերն ու քրդերը, ինչպես նաև պետությունը։ Միայն պատերազմից հետո միջազգային բազմաթիվ կազմակերպություններ փորձեցին օգնել եղեռնից փրկվածներին։ Վերջիններիս հավաքեցին և հոգ տարան նրանց։ Թուրքը Հայաստանի ժողովրդի ոչնչացման մեղքի բաժինը ծանրացավ շատերի խղճի վրա։ Դամասկոսում փախստականների մի հաստատությունում լինելն առիթ դարձավ Ֆրանց Վերֆելին գրելու Մուսալերան 40 օրը վեպը։ Այդ մտադրությունը էլ ավելի ամրապնդեցին նացիոնալ սոցիալիստները Գերմանիայում և Ավստրիայում իշխանության գալով և հակասեմիտիզմ պրոպագանդելով։ Ֆրանց Վերֆելը իր գրքով ցանկանում էր բողոքել ռասայական և հրեական խտրականության դեմ։ Երբ ավարտվեց առաջին համաշխարհային պատերազմը, հրեաներին անվանեցին սպեկուլյանտներ, պատերազմի հրձիկներ, մեղադրում էին դրա միաժեզրկման հարցում։ Ամբոխը գոհ էր, որ գտել էր քավության նոխաս պատերազմի և իրեն բաժին ասած դառն ճակատագրի համար, քանի որ Ավստրիայում ջհուդն իր ձեռքն էր պահում ողջ ֆինանսական կապիտալը և խոշոր արդյունաբերության 70%-ը։ Դրան ավելանում էր, որ հրեաները գերակշռող դեր էին խաղում Ավստրիայի մշակութային կյանքում։ Հրեան նրանց համար Կարլ Կրաուսն էր, Զիգմունդ Ֆրոյդը, Արնոլդ Շյոնբերգը, Արթուր Շնիցլերը կամ Ֆրանց Վերֆելը։ Հակահրեականությունը չեն կարող հասկանալ նրանք, որոնց հետևից խոսհրեա չեն շշնջացել, ասել է մի անգամ ավստրացի պետական գործիչ Օտտո Բաուերը։ Ֆրանց Վերֆելը նմանություն էր տեսնում հրեաների և հայերի ճակատագրերի միջև և կարծում էր, որ աճող հակասեմիտիզմը նրանց էլ կաժանացնի հայերի ճակատագրին, նացիոնալ սոցիալիստները նրանց էլ կոչնչացնեն։ Այդ վտանգը կանխելու համար Ֆրանց Վերֆելը ուզում էր գերմանացիներին ցույց տալ հայերի անցած տառապանքի ուղին։ Դամասկոսից վերադառնալուց հետո Ֆրանց Վերֆելը 2 տարի շարունակ հետազոտական աշխատանքներ է տարել և մանրամասներ գրառել 1915 թվականի հայերի կոտորածի վերաբերյալ։ Վիեննայի մխիթարյանների միաբանությունը Ֆրանց Վերֆելի համար գանձարան էր։ Մխիթարյանները կաթոլիկ հայեր են, 1811 թվականից Վիեննայում ունեն իրենց եկեղեցին։ Նրանց գրադարանում և արխիվում, որտեղ Ֆրանց Վերֆելը շաբաթներ շարունակ ուսումնասիրություններ էր կատարում, գտավ այն բոլոր փաստաթղթերը, որոնք նրան պետք էին իր վեպի համար։ Նա ուսումնասիրեց հայ գրականությունը, պատմությունը, դիցաբանությունը և արվեստը։ Մխիթարյան հայերը սատարում էին նրան գրականություն ընտրելիս և որոշ բաներ թարգմանում հայերենից։ Մխիթարյանների մոտ Ֆրանց Վերֆելը ծանոթանում է հայր Թովմասի հետ։ Նրա հայրը Մուսալերան հերոսներից էր։ Հայր Թովմասը պատմում է Վերֆելին, թե ինչ է տեսել ինքը մանկության տարիներին, Մուսալերան պաշարման օրերին։ Այսինքն Վերֆելը փորձում է տալ պաշարվածների կացության և թուրքական զորքերի դեմ պայքարի վավերական պատկերը։ Գրքի հիմքում իրական դեպք է, հիմնված Մուսալերան կենդանի մնացածներից մեկի, քահանա Տիգրան Անդրեասյանի «Սուիդիե 1915» թիվ հայերի հալածանքներից մի դրվակ պատմվածքի վրա։ Վերֆելը նրան անվանել է Արամ քահանա։ Այս վեպը վերաբերում է Անտիոքի հայության տարագրությանը։
1915 թվական հուլիսի 30-ին թուրքական իշխանությունները հրամայեցին գյուղի բնակչությանը 7 օրվա ընթացքում ճանապարհի պատրաստություն տեսնել, սակայն նրանք բարձրացան Մուսա, Մովսեսի լեռը եւ հարձակվող թուրքական կանոնավոր բանակին 40 օր շարունակ դիմադրություն ցույց տվեցին։ Սեպտեմբերի 12-ին նրանց պատահաբար հայտնաբերեցին ֆրանսիական նավերն ու փրկեցին։ Գարնանա Զեմերինգի Բրայտենշտայնում վերֆելը սկսեց գրել իր հայկական վեպը։ Ես կնկարագրեմ մի հերոսի, ինչպես նրան պատկերացնում եմ, կլուսաբանեմ թուրքական ազգայնամոլությունը և կպատմեմ հայոց արհավիրքի մասին։ Մինչ Վերֆելն զբաղված էր հայերի մասին իր գիրքը գրելով, Ավստրիայում պատրաստվում էին քաղաքական հեղաշրջման։ 1932 թվականի գարնանը Ավստրիայում նացիոնալ սոցիալիստները զգալի թվով համախոհներ էին ձեռք բերել։ Բունդեսկանցլեր Բուրեշը հրաժարական տվեց, քրիստոնյա սոցիալիստների առաջարկով Դոլֆուսին հանձնարարվեց նոր կառավարություն կազմել։ թվականի հուլիսի Ռայխստագի ընտրություններում Գերմանիայի նացիոնալիստական աշխատանքային կուսակցությունը ձեռք բերեց մեծ թվով կողմնակիցներ։ Դրանից հետո 1932 թվականի հունվարին Ռայխստագի նախագահ Հինդերբուրգը Հիտլերին նշանակեց Ռայխսկանցլեր։ Քայլ առ քայլ Հիտլերը գրավում էր իշխանությունը։ 1933 թվականի մարտի 24-ին Հիտլերի վարչախմբին տրվեց լիազորությունների օրենքը։ Հիտլերը լուծարեց Ռայխստագը։ Մայիսի 10-ին արդեն վարվում էին Այնշտայնի, Քեստների, Վերֆելի, Ֆրոյդի, Հայնեի և Թոմաս ու Հայնրիխ Մանների գրքերը որպես կեղտոտ և բուլվարային գրականություն։ Հուլիսի 22-ին արգելվեց Գերմանիայի սոցիալիստական կուսակցությունը, իսկ դրանից քիչ անց մնացած բոլոր կուսակցությունները ինքնալուծարվեցին։ Նացիոնալիստական աշխատանքային կուսակցությունը դարձավ պետական կուսակցություն։ Արտագաղթեցին առաջին հրեաները։ Ավստրիան այդ իրադարձություններից զերծ չմնաց։ 1933 թվականի մարտի 4-ին Դոլֆուսը վերացրեց խորհրդարանական ժողովրդավարությունը և ստեղծեց դասային պետություն ավտորիտար հիմքով։ Աղետալի լուրերն անհանգստացնում էին Ֆրանց Վերֆելին։ Նա այդ ժամանակ Իտալիայում, Սանտա Մարգարիտայում աշխատում էր իր վեպի նոր տարբերակի վրա։ Ծնողներին ուղարկված մինամակում Ֆրանց Վերֆելը գրում է. Ամբողջովին խորասուզված եմ իմ նոր գրքի մեջ, որն իր ցավալով հսկայական է լինելու, 2 հատոր, 1000 էջ. Այն գուցեև դառնա իմ ստեղծագործության գլուխգործոցը, մեծ է դրա պատասխանատվությունը. Իրադարձությունների հետևանքով այն ձեռք է բերել խորհրդանշական արդիականություն, նացիոնալ սոցիալիստների ձեռքով ճնշել, ոչնչացնել ազգային փոքրամասնություններին։ Աշխատանքի մեջ իմ խորասուզվածությունն է պատճառը, որ ես որոշ ցնցող հանգամանքներ մի տեսակ հանգստությամբ եմ դիտում։ Ես ուզում եմ իմ էներգիան սպառել գործի վրա, քան տրվել դատարկ վայնասունի։ Այն ինչ լինելու է, կլինի։ Հավանաբար շատ բան տեղի չի ունենա։ Ես ապրում եմ հայերի ճակատագրով։ Այստեղ բացվում են այլ,
հեռանկարներ։ Գուցե վերելքից հետո հրյաների վիճակը նորից վատանա։ Բայց դա միայն մի կարճ ընթաց կլինի։ Պետք է նաև հիշել, որ գերմանական գործընթացը գտնվում է եվրոպական և համաշխարային գործընթացի մեջ։ Նա է որոշողը։ Աշխարը մեծ է, ուրեմն արիություն։ Հայերի նկատմամբ կատարված սարսափելի ոչրագործությունը Եվրոպայում չի կրկնվի։ Եվ երբ չի կարելի թուրք բարբարոսներին համեմատել քաղաքագիր ժողովրդի գերմանացիների հետ։ Ռասայական խտրականության դիմում են թե ռժեկության բարդույթ ունեցողները։ Դուք չգիտեք, թե իրականում որքան փոքր է կուսակցությունը, մանավանդ բարոյապես։ Այն բաղկացած է ստոր նորահարուստ խուժանից։ Դրանք իրենց իրավակայման, իրենց ռասայով, դա ամենամեծ անհետետությունն է։ Արդյոք մարդիկ իրավունք ունեն ծրագրել մեկ այլ ազգի ոչնչացումը, և ով է որոշում, թե այս ազգն ավելի լավն է կամ վատ է մյուսից։ Ֆրանց Վերֆելն ուզում էր իր ուղերձն անմիջապես հասցնել գերմանացի ժողովրդին, և այդ նպատակով Գերմանիայում ընթերցումներ էր կազմակերպում իր Մուսա Լեռան ծերագրից։ Տիկնայք և պարոնայք, Մուսա Լեռան 40 օրը վերաբերում է մի իրադարձության, որը տեղի է ունեցել ոչ թե հեռավոր անցյալում, պատմության մոռացված էջերում, այլ հիմա մեր ժամանակներում։ Աշխարհի հնագույն ժողովուրդներից մեկը, հայերը, գրեթե ամբողջովին ոչնչացվել, սպանվել և բնաջնջվել են։ Նրանք չէին ընկել մի թշնամու ձեռք, որը պետք է հարգեր ժողովրդների իրավունքը։ Նրանք ընկել էին շատ ավելի սարսափելի, անզուսպ թշնամու ձեռքը։ Սեփական պետության։ Հայերի նկատմամբ երիտթուրքական ազգանամոլությունը կատարել է մարդկության պատմության ամենաանհեթեթ ոչրագործություններն ու չարագործությունները։ Այժմ իմ գրքից կկարդամ մի երկխոսություն, որը տեղի ունեցել դոկտոր Լեպսուսի, հայամետ գերմանացի քահանայի և Թուրքիայի ռազմական նախարար Էնվեր Փաշայի միջև։ Դոկտոր Լեպսուսին սպասում է ռազմական նախարարի գլխավոր շտաբում։ Դաշակու։ Նրան առաջնորդում են Էնվեր Փաշայի աշխատասենյակ։ Նախարարը դեռ չի եկել։ Լեպսուսը ստիպված է սպասել։ Նա պատին նախարարի դատարկ գրասեղանի վերևում նկատում է երեք նկար։ Աջից Նապոլեոնն է, ձախից Ֆրիդրիխ Մեծը, իսկ դրանց միջև Էնվեր Փաշայի մեծադիր լուսանկարը։ Սպասավորը պղնձե սրճեփով սուրճ է բերում։ Դաշակու։ Էնվեր Փաշայի ներս մտնելու պահին Լեպսուսը դատարկում էր սուրճի գավաթը։ Յոհանես Լեպսուսին Բեռլինում արդեն նկարագրել էին Էնվեր Փաշային։ Այնուհանդերձ նա շատ զարմացավ, որ թուրքական մարսը այդքան ցածրահասակ և անբարետես է։ Նա իսկույն հասկացավ Նապոլեոնի և Ֆրիդրիխի նկարների իմաստը։ 1.60 մ հասակ ունեցող հերոսներ, հանճարեղ մեծամիտներ, որոնք իրենց հաջողություններին հասել էին ի հեճուկս իրենց կարճահասակության։ Ողջունի խոսքերից հետո Էնվերը լավ գերմաներենով առաջարկում է նրան նստել, իսկ ինքը տեղավորվում է առանց կարակուլե գլխարկը հանելու։ Ձեր այդ գերազանցությունը Գերմանիայում ունի նվիրյալ հյացողների մի մեծ բազմություն։ Ձեզանից սպասում են աշխարհացունց գործեր։ Ես նկատեցի, որ տրամադրությունն այստեղ Ստամբուլում բավական ոգևորված է։ Այսօր մանավանդ տպավորիչ աշխուժություն կա։ Պատերազմը ծանր է, սակայն մեր ժողովուրդը գիտե, թե ինչ է իր պարտականությունը։
Երկրի ներսում նույնպես այդպես է ձեր այդ գերազանցություն։ Անշուշտ, ներսում մեծ գործեր են կատարվում։ Ձեր այդ գերազանցություն, ես ձեզ մոտ եմ եկել անհրաժեշտությունից։ Քանի որ համոզված եմ, որ ձեր դիրքի զորավարը չի անի բաներ, որոնք կստվերեն նրա անունը պատմության մեջ։ Գիտեմ, պարոն Լեպսիուս։ Գիտեմ, որ այստեղ եք եկել եւ հանդիպում խնդրել, որ Պեյզի պարզաբանում ստանաք հնչողություն ստացած հայտնի գործի մասին։ Թեև ես հազարավոր կարևոր գործերով եմ զբաղված, բայց պատրաստ եմ այստեղ ձեզ ժամանակ տրամադրել եւ տալ ձեզ հետաքրքրող տեղեկություններ։ Այն ժամանակվանից, երբ իմ ընկերներն ու ես ղեկավարում ենք կառավարությունը, աշխատում էինք ջանք ու երանդ չխնայել հայազգին ցուցաբերելու արդար վերաբերմունք եւ աջակցել բոլոր հարցերում։ Կան նախնական պայմանավորվածություններ, պարոն Լեպսիուս։ Ձեր հայ բարեկամները ամենաշխուշ կերպով ողջունել են մեր հեղափոխությունը եւ հնարավոր երդումներ տվել մեզ իրենց հավատարմության մասին։ Այդ երդումները, սակայն, նրանք դրժել են մի գիշերվա մեջ։ Մենք աչք էինք փակում դրա վրա, քանի դեռ Ռոսմանյան ազգը, պետության ժողովուրդը, պետական շահերը վտանգված չէին։ Մենք ապրում ենք Թուրքիայում, այնպես չէ, պարոն Լեպսիուս։ Որոնք են դատարանում ապացուցված պետական դավաճանության դեպքերը։ Գախնի համագործակցություն Ռուսաստանի հետ։ Այն գովեստը, որին Սազոնովը արժանացրել է հայերին Պետերբուրգյան դումայում, շատ բան է ասում։ Այնուհետև դավադրություն Ֆրանսիայի եւ Անգլիայի հետ, խարդավանքներ, լրտեսություն եւ այն ամենը, ինչ հնարավոր է մտածել։ Իսկ այդ դեպքերի վերաբերյալ իսկական դատավարություններ են անցկացվել։ Իհարկե, ռազմական դատարանում։ Ձեզ մոտ էլ այլ կերպ չէր լինի։ Ամենածանր հանցագործություն կատարած 15 հանցագործներին վերջերս հրապարակավ մահապատժի ենթարկեցին։ Իսկ հայ անվանի գործիչներն ու մտավորականները, որոնց դուք այստեղ Ստամբուլում ձերբակալել եւ աքսորել եք, նույնպես պետական դավաճանության համար են մեղադրվում։ Դուք կհասկանաք, պարոն Լեպսիուս, որ Դարդանելյան ճակատի մոտակայքում ստեղծվել էր մի իրավիճակ, որտեղ մենք դավաճաններ չենք կարող հանդուրժել։ Իսկ Զեյթունը։ Ես կուզեի անհապաղ լսել ձեր կարծիքը Զեյթունի մասին։ Զեյթունի խռովությունը թուրքական կայսրության ամենամեծ եւ ամենախայտառակ ապստամբությունն էր պատմության մեջ։ Ապստամբների դեմ մղած պայքարը դժբախտաբար մեր զորքերին մեծ կորուստներ պատճառեց, բայց ես դրանք անգիր թվել չեմ կարող։ Զեյթունի մասին ես էլ տեղեկություններ ունեմ, քան ձեր այդ գերազանցությունը, որոնք ոչինչ չեն ասում տեղի բնակչության ապստամբության մասին, այլ ավելի շուտ շրջանների իշխանությունների, ամիսներ տևող մարտահրավերների եւ ճնշումների մասին։ Դրանցում խոսքը մի փոքր խմբի մասին է, որը ոստիկանների ուժերով ավելի դյուրին կլիներ հարթել։ Իսկ մի քանի հազար զինվորականների ներգրավումը հասկանալի է դարձնում նախատեսված մտադրությունը։ Դուք օգտվել եք սխալ տեղեկություններից, պարոն Լեպսիուս։ Կարելի է իմանալ ձեր սկզբնաղբյուրը։ Մի քանիսը կասեմ, բայց առաջ անցնելով ասեմ, որ դրանց մեջ չկան հայկական աղբյուրներ։ Փոխարենը ծանոթ եմ գերմանացի տարբեր հյուպատոսների հուշագրերի։ Ես ունեմ միսիոներների գրառումներ, ովքեր ականատես են եղել ամենասարսափելի իրադարձությունների։ Եվ վերջապես, իրադրության մասին ամբողջական պատկեր ստացա ամերիկացի դեսպան պարոն Մորգենթաուի շնորհիվ։ Պարոն Մորգենթաուն հրեա է, իսկ հրեաները միշտ մոլերանդորեն կանգնում են փոքրամասնության կողմը։ Խոսքը վերաբերում է ոչ թե Մորգենթաուին, ձեր այդ գերազանցություն, այլ փաստերին, իսկ փաստերը դուք չեք կարող շղթել։ 100,000-ավոր մարդիկ արդեն աքսորի ճանապարհին են։ Իշխանությունները խոսում են միայն տարաբնակեցման մասին, իսկ ես պնդում եմ, որ դա մեղմ ասած բարի չարաշահում է։ Արդյոք կարելի է հանքագործների, արեստավորների, քաղաքաբնակների, մշակույթի մարդկանց գրչի մի հարվածով բնակեցնել միջագետքի անապատներում, օվկիանոսամերձամայության մեջ, որից խուսափում են նույնիսկ բեդվինների ցեղերը։ Բայց դա ընդամենը հնարք է։
Իշխանություններն այսօրը կազմակերպում են այնպես, որ այդ թշվառները երթի առաջին 8 օրերի ընթացքում մահանում են սովից, ծարավից կամ հիվանդությունից։ Ավելացնենք ինքնապաշտպանության ընդունակ տղաներին և տղամարդկանց սպանում են ոչ միայն քրդերի և վավազակների, այլև զինվորականության միջոցով։ Իսկ երիտասարդ աղջիկներին ու կանանց առևանգում և անարգում։ Ես ձեզ մի պատասխան հարց կտամ, պարոն Լեպսիուս։ Գերմանիան բարեբախտաբար չունի ներքին թշնամիներ կամ շատ քիչ ունի, բայց դիցուք նա ունենար այլ պարագաներում ներքին թշնամիներ, վերցնենք օրինակ ֆրանսոելզասիներին, լեհերին, սոցիալ-դեմոկրատներին, հրյաներին եւ այլոց, ավելի մեծ քանակով, քան նրանք կան։ Այդ պարագայում դուք եւս այդքան սարսափելի կհամարեիք, եթե պատերազմի ելքի համար բնակչության վտանգավոր մասերը պարզապես հավաքեին եւ հեռու անմարդաբնակ տարածքներ ուղարկեին։ Եթե իմ ժողովրդի ղեկավարներ այլ ծակում կամ համոզմունք ունեցող իրենց համերկրացիների հանդեպ անորեն եւ անմարդկային գործեն, ես նույն պահին կհրաժարվեի Գերմանիայից։ Այդ պահին մի ծանր հոգնություն է պատում Լեպսուսին։ Դա բխում է այն զգացումից, որ այդ փոքրիկ կղզիացած մարդը ճիշտ էր իր տեսանկյունից։ Այսինքն աշխարհի դաժան իրականությունը հաղթում է Քրիստոսին։ Ցավալին այն է, որ Էնվերի կարծիքն այդ պահին փոխանցվում է Լեպսուսին և թուլացնում նրան։ Նրա հոգում սարի նման ծանրանում է իր հայրենիքի ճակատագիրը։ Լեպսուսը տանջալի ծրվածությամբ հանում է թաշկինակը և Վերֆելի ջանքերը պտուղ չտվեցին։ Ինչպես շատ գրողներ, ովքեր հրյա էին կամ նացիոնալ-սոցիալիստների հակառակորդներ, նա 1933 թվականի մայիսին նույնպես հեռացվեց Պրուսական Արվեստների Ակադեմիայից։ Մուսալերան գրքում Ֆրանց Վերֆելն իր հայ հերոս Բագրատյանին նույն ճակատագրին է արժանացնում։ Թուրքական իշխանությունները Բագրատյանից ետ են վերցնում զինվորական աստիճանը և պարգևները։ Բագրատյանն այլևս նախկին համբավավոր և ճանաչված Օսմանյան սպան չէր, այլ իր երկրի համար թշնամի դատապարտված աքսորի։ Վերֆելը իրեն նույնացնում է իր հերոսի հետ։ Վերֆելը ամուսնացած էր Ալմա Մալերի հետ, որը համակրում էր Հիտլերին և սերտ կապեր ուներ Ավստրիայի քրիստոնյա սոցիալիստների հետ։ Ալմա Մալերի հետ ամուսնանալու համար նա ստիպված էր դուրս գալ հրեական համայնքից։ Մուսալերում Ֆրանց Վերֆելն իր հերոսին ապրեցնում է հայրենիքից հեռու, Փարիզում, և ամուսնացնում է մի ֆրանսուհու հետ, որը նրան չի հասկանում։ Վերֆելն օտարացել էր իր ժողովրդից։ Նման ճակատագիր էր բաժին հասել։ Իր վեպե հերոսին Բագրատյանին նույնպես տարապել էր տալիս այդ օտարացումից։ Իմ եղբայրներ և քույրեր, ես ձեր մեջ չեմ ապրել, դա ճշմարիտ է, բոլորովին օտարացել էի հայրենիքիս և ձեր մասին ոչինչ չգիտեի, բայց արարիչն այս ժամի համար ինձ արևմուտքի մեծ քաղաքներից բերեց պապիս հինավուրց տունը, և ես այլևս կես օտարական չեմ, հյուր չեմ, քանի որ իմ ճակատագիրն էլ նույնն է, ինչ որ ձերը։ Ձեզ հետ պիտի ապրեմ, կամ կմեռնեմ։ Իմ ամբողջ կյանքում ես միայն օտարներին եմ որոնել։ Օտարն ինձ միշտ գայթակղել է, թեև երբեք չի երջանկացրել։ Մարդ միշտ չի կարող ապրել օտարների մեջ, որպես օտարական։ Մարդ մինչև փորձության չի ենթարկվի, չգիտե, թե ով է ինքը։ Այժմ Ֆրանց Վերֆելը ընդունում է իր հրյա լինելը, նա վերադառնում է իր ժողովրդի մոտ։ Ֆրանց Վերֆելը վեպում արտացոլել է իր երկյուղն ու մտահոգությունները իր ժողովրդի համար։
Վիեննայի Սոլնա հրատարակությունը լույս ընծայեց Մուսա Լեռան 40 օրը վեպը 1933 թվականի նոյեմբերի վերջին։ Շվեյցարիայում եւ Ավստրիայում վեպն ընդունվեց մեծ ոգևորությամբ։ Թուրքերի գրքերը մեղմելու համար հրատարակիչը գրքի մեկ օրինակ ուղարկեց Ավստրիայում Թուրքիայի դեսպանին։ Գից նամակում բացատրելով, որ այսօրվա Թուրքիան ոչ մի բառով չի մեղադրվում։ Շոլնա հրատարակչության այդ միջոցառումը չկարողացավ հանգստացնել թուրքերի գրքերը։ Սակայն գերմանացի ազգայնականները նույնպես իրենց վիրավորված էին զգում Մուսա Լեռան վեպի հրատարակման կապակցությամբ, քանի որ ամենահասարակ ընթերցողի համար ակնհայտ էր թուրք ազգայնականների և գերմանացի նացիոնալ-սոցիալիստների նմանությունը։ Գրախոսություններն էլ համապատասխան բովանդակությունն ունեին։ Այս վեպը ոչ միայն պարսավագիր է երիտասարդ Թուրքիայի դեմ, այլև նաև ամբողջ ազգայնականության դեմ ընդհանրապես։ Այստեղ տեսանելի է դառնում հրեաների ատելությունը հասարակական կարծիքի և կառուցողական կամքի դեմ։ Անժխտելիորեն երևում է կապը Գերմանիայի դեմ ուղված ոչրագործ քարոշցության հետ։ Թուրքական կողմը նույնպես անգործ չմնաց։ Բողոքներ ներկայացվեցին գերմանական իշխանություններին։ 1934 թվականի փետրվարի սկզբին Մուսա Լեռան 40 օրը Գերմանիայում արգելվեց, իսկ մնացած օրինակները բռնագրավվեցին։ Երբ Դոլֆուսը Ավստրիային մղեց դիկտատորական նացիոնալիստական քաղաքականության, քաղաքական պայքարն էլ ավելի սրվեց։ 1934 թվականի փետրվարին պայքար սկսվեց քրիստոնյա սոցիալիստների հայրենիքի պաշտպանություն և սոցիալ-դեմոկրատների հանրապետական պաշտպանության միջև։ Շնային զորքը դուրս բերեց բանվորական մարտական խմբերի դեմ։ Մարտերը Վիեննական բանվորական կացարաններում տևեցին մինչև փետրվարի 14-ի երեկոն։ Հաջորդ օրը բանվորները հրաժարվեցին պայքարից։ Քաղաքացիական պատերազմն ավարտված էր։ Մոտ 2000 սոցիալիստներ ձերբակալվեցին։ Մարտական խմբերի հրամանատարները շուտափույթ մահապատժի ենթարկվեցին։ Սոցիալ-դեմոկրատական կուսակցության բոլոր կազմակերպությունները լուծարվեցին։ Մայիսի 1-ին Դոլֆուսը հրճակեց նոր սահմանադրությունը։ Հանրապետությունը հայտարարվեց քրիստոնեական և դասային հիմքերի վրա կառուցված ավտորիտար պետություն։ Քաղաքացիական պատերազմից հետո նացիստներն իրենց քարոշչությունը տեղափոխեցին բանվորական շրջանակներ։ Դառնացած փետրվարյան դեպքերից նրանցից շատերն անցան նացիոնալ-սոցիալիստների կողմը։ Ավստրիայում հաստատվեցին Բեռլինից կառավարվող նացիոնալ-սոցիալիստ հրամանատարներ։ Խնամքով նախապատրաստված հեղաշրջման մի փորձից հետո 1934 թվականի հուլիսի 25-ին նացիոնալ սոցիալիստ հրամանատարները ներխուժեցին կանցլերի նստավայր և սպանեցին Դոլֆուսին։ Ոստիկանությունը ձերբակալեց խռովարարներին։ Հուլիսի 29-ին դոկտոր Կուրտ Շուշնիկին հանձնարարվեց կազմել նոր կառավարություն։ Իշխանության գալուց հետո Շուշնիկը լուծարեց երկրապահուժերը։ Զիջումներ անելով Հիտլերին նա փորձեց Ավստրիայից հեռացնել քաղաքական ճնշումը, սակայն մի զուր։ Ավստրիայում օրեցօր նկատելի էր դառնում աճող հակասեմիտիզմը։ Ավստրիայում տիրում էր վտանգավոր սողոսկող հակասեմիտիզմը շատ ավելի վատ, քան Գերմանիայում։ Հրեաները պետք է արժանապատվությամբ ու գործով և ոչ թե աղմուկով ապացուցեն, որ մյուսներն են անիրավացի, ասում է Ֆրանց Վերֆելը։ Քաղաքական այդ իրադրության մեջ Ֆրանց Վերֆելը 1934 թվականին ուրախալի լուր ստացավ Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Մուսա Լեռան 40 օրը լույս էր տեսել անգլերեն լեզվով և հրճակվել ամսվա լավագույն գիրք։ Շաբաթներ շարունակ այն Ամերիկայում ամենամեծ պահանջարկ ունեցող գիրքն էր։ Ավելի քան 150 000 օրինակ արդեն վաճառվել էր։ Դրան ավելացավ նաև այն, որ Հոլիվուդը գնել էր կինոնկարի իրավունքը և 20 000 դոլար էր հատկացրել որպես կանխավճար։
սակայն Գերմանիայում շարունակվում էր աշավը Ֆրանցվերֆելի եւ հարյա ժողովրդի դեմ։ Երբ 1935 թվականի սեպտեմբերին ընդունվեց Գերմանական-արյան եւ Գերմանական պատվի պաշտպանության մասին օրենքը, հրեաների նկատմամբ խտրականությունն ու հալածանքները պաշտոնական բնույթ ստացան։ Վերֆելի Մուսալերան 40 օրը հրեաների համար աստիճանաբար դառնում էր իրականություն։ Դրանից հետո 1935 թվականի վերջին Վերֆելը մեկնում է Ամերիկա։ Այնտեղ նա տեղեկանում է, որ գրքի նկարահանումը տապալվել է թուրքական իշխանությունների ճնշմամբ։ Ֆրանց Վերֆելն Ամերիկայում մնաց մինչև 1936 թվականի փետրվարը։ Աքսորիալ հայերը նրան ընդունեցին և մեծարեցին ինչպես հերոսի։ Նույնը տեղի ունեցավ նաև Ֆրանսիայում, որտեղ կանգ էր առել Ավստրիա վերադառնալու ճանապարհին։ Մարտին 1936 թվականի Ֆրանց Վերֆելը ժամանում է Մերյալ Վիեննա, նկարագրելով տպավորությունները իր մի նամակում։ 1936 թվականի հուլիսի 11-ին Շուշնիկը պայմանագիր է կնքում Հիտլերի հետ։ Նա պարտավորվում է Ավստրիայում վարել գերմանական քաղաքականություն և կառավարության կազմում ընդգրկել Հիտլերին համակրող քաղաքական գործիչների։ Փոխարենը Հիտլերը երաշխավորում է Ավստրիայի անկախությունը, այդուհանդերձ Ավստրիայի բռնակցումը Գերմանիային միայն ժամանակի հարց էր։ Հիտլերի հրավերով Շուշնիկը 1938 թվականի փետրվարի 12-ին եկավ Բերխտեսգադենի Բերգհոֆի նրա անձնական նստավայրը։ Հիտլերը ստիպում է նրան Ավստրիայում հաստատելու նացիոնալ-սոցիալիստական կարգեր։ Շուշնիկը ստիպված էր համաձայնել և ստորագրել։ Մարտի 11-ին նա հրաժարվեց Բունդեսկանցլերի պաշտոնից, նրա վերջին բառերն էին՝ «Աստված Ավստրիային պահպանի»։ Մարտի 12-ին սկսվեց գերմանական զորքերի մուտքը Ավստրիա։ Մարտի 13-ին կառավարությունը որոշում կայացրեց միանալ գերմանական Ռայխին։ Աշխարը լուռ դիտում էր, միայն Մեքսիկան բողոքեց, Ավստրիան վերածվեց Օստմարկի։ Հիտլերին ցնծությամբ ընդունեցին իր հայրենիքում։ Werde ich vor der Reichsgeschichte nunmehr den Eintritt meiner Heimat in das Deutsche Reich. Նրա հայտարարությունը հերոսների հրապարակում շատ ավստրիացիներ համարում էին իրենց կյանքի ամենահետաքրքիր պահը։ Երբ սկզբնական ցնծությունն անցավ, նացիոնալ-սոցիալիզմը սկսեց ցույց տալ իր իսկական դեմքը, սկիզբ դրվեց այլախոհների պլանավորված և կազմակերպված հալածանքներին։ Հրեաների նկատմամբ նացիոնալ-սոցիալիստները գործում էին ստորացուցիչ կերպով։ 1938 թվականի նոյեմբերին նրանց խանութները կողոպտվեցին և ավերվեցին, հրեաները հալածվեցին, ձերբակալվեցին կամ սպանվեցին։ Այդ ժամանակ Ֆրանց Վերֆելն Իտալիայում էր, արդեն պարզ էր, որ նա այլևս չէր կարողանալու վերադառնալ Ավստրիա։ Հրեաները և նացիոնալ-սոցիալիստների հակառակորդներն սկսեցին արտագաղթել։ Իթիվս շատ ավստրացիների Ֆրանց Վերֆելը ևս ստիպված էր հեռանալ իր երկրից։ Ֆրանսիական աքսորում նա մի նոր վեպ գրեց՝ «Ցելա կամ հաղթարողները», որտեղ նա նկարագրում էր հրեաների հալածանքն Ավստրիայում։ Վեպը գրելիս ձեռագրի լուսանցքում նշել է. «Վտանգ. Համանմանություն Մուսալերան հետ»։ ԵՒս մի ապացույց, որ Ֆրանց Վերֆելի հետագա ստեղծագործական աշխարհայացքի վրա մեծ ազդեցություն է թողել Մուսալերան 40 օրը վեպը։ Ցելայում մի ավստրացի հրեա պետք է տարագրվեր իր հայրենիքից, ինչպես հայերը Մուսալերից աքսորվեցին։ Էլենդ Բարը դասական գերմաներենով Էլելենդի նշանակում է ոչ այլ ինչ, քան արտասահման։ Իհարկե, վատահամբավ միջնադարում կամ նույնիսկ մռայլ հնադարում
Այդ Էլելենտին արդեն բավական էր որպես պատիժ։ Եվ կարիք չկա նրան էլ ավելի բարդացնել վիզայի հետ կապված տանջալից քաշքշուկով, որն ունենում է յուրաքանչյուր ոք Աքսորում կամ Մարտասահմանում։ Եվ որ նշանակում է այն, թե ինքը ոչ թե երևելի ճանապարհորդ է, այլ միայն մի օտարական, որին պարզապես ստիպված են հանդուրժել։ Կարելի է պատկերացնել, եվ մինչ դա մարդավայել է, որ աշխարի մի ինչ-որ իշխանություն կարող է վիճարկել Ավստրիայի նկատմամբ իմ իրավունքը և ստիպել ինձ մտածել, փախչել, փրկվելու մասին։ Այս հասարակությունը ամենաչնչին իրավունքն անգամ չունի ազգայնականության որևէ նշույլ դրսևորելու։ Նրանց հայրերը խորվատներ, չեխեր, հունգարացիներ, թուրքեր և աստված գիտե թե ինչեր են եղել։ Գերմաներենը դրանցից շատ քչերի համար է մայրենի լեզու։ Ֆրանց Վերֆելը ստիպված էր արտագաղթել, ինչպես շատերը։ Նա գնաց Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Նա մահացավ 55 տարեկան հասակում, առանց իր հայրենիքը կրկին տեսնելու, 1945 թվականի օգոստոսի 26-ին Լոս Անջելեսում։ Նրա մահից 30 տարի անց Վերֆելի աճյունը տեղափոխվեց Վիեննա և հուղարկավորվեց Վիեննայի կենտրոնական պանթեոնում։ Հայր ժողովրդի սրտում, սակայն, Ֆրանց Վերֆելը միշտ կենդանի է։ Ամեն տարի սեպտեմբերին, այն օրը, երբ Մուսալերան պաշարվածներին փրկեցին ֆրանսիական նավերը, հայերը նշում են ավստրիացի հրեա գրողի հիշատակը։ Սեպտեմբերի այն կիրակին, երբ ֆրանսիական նավերը Մուսալերից ազատեցին հայերին, ժողովուրդը ուխտի է գնում Մուսալեր գյուղ, կարմիր տուֆից կառուցված հուշարձանի մոտ տոնակատարության։ Գյուղը Երևանից հեռու է 20 կիլոմետր։ Այստեղ ապրում են Մուսալերան վերապրածների հետնորդները։ Բացման խոսքում նշվում է նաև Ֆրանց Վերֆելի անունը։ Ֆրանց Վերֆելի անունը, որը անմահացրեց Մուսալերան ծխրագործությունը իր փայլուն վեպում, Մուսալերան 40 օրը թարգմանված ավելի քան 35 լեզուներով աշխարհին։ Մուսալեր գյուղում այսօր դեռևս ապրում են ջարդի վերապրածները։ Նրանցից է Սարգիս Ադամյանը։ Երգույանը գրակ վարեց, ուժեղ գրակ։ Եորեն երես անեցին, գարմիր խաշինեցին, ֆրանսերեն գրեցին ու անգլերեն։ Խնդրում ենք մեզի փրկեք, նեղ բարեկայի մեջ ենք։ Այդ նավը իմացավ, գամա ցեկավ, մուտեցա մեզի։ Մինչև նավը կա, դաստին կուկի չան, երան մոտը, մետ տրկին իմացա, արյվես թշամին պասրեց։ Անցած գրագին են, այս գրագի 7 տնավ եկան, մեզի դային պորսայի։ Մուսալերան 40 օրը ստեղծագործություն է մի ժողովրդի տառապալից ուղու մասին, որի նկատմամբ, ասել է Ֆրանց Վերֆելը, տեղի է ունեցել համաշխարհային պատմության մինչ այժմ ամենամեծ հանցագործությունը։ Նրա գիրքը դարձավ բոլոր ճնշված և հալածված ժողովուրդների խորհրդանիշը։